Մեր նախորդ հրապարակումներից մեկում արդեն խոսել էինք այն մասին, որ իշխանական թիմում աղ Կարմեն Գրիգորյանը այն գործիչներից է, որ ունի վարչապետ դառնալու հավակնություններ, ավելի շուտ ոչ թե ինքնուրույն, այլ եւ Փաշինյանի արևմտյան հովանավորը իրեն նախապատրաստում են հավանական զարգացումների դեպքում Փաշինյանի փոխարեն իրեն վարչապետի աթոռին նստացնելու համար։ Դրա մասին են խոսում բազմաթիվ գործոններ, այդ թվում Արմեն Գրիգորյանի կողմից արտաքին քաղաքական հարցերին ակտիվորեն ներգրավվելը, երբեմն անգամ տպավորություն ստեղծելով, թե ինքը ոչ թե Հայաստանի ակտ է, այլ ԱԳ-ի նախարար է։ Արմեն Գրիգորյանը ֆորմալ ԿՊ-ի անդամ է, բայց ուսուցչությունից դուրս քաղաքական հասարակության անվան տակ սեփական հնարանն է ձևավորում։ Այդ հնարանը ըստ ամենայնի պետք է լինի մտերիմ Դավիթ Պետրոսյանի կողմից հիմնադրված Ռեստարտ հիմնադրամը։ Այդ հիմնադրամը ակտիվորեն մարզային գրասենյակներ է իմ, ակտիվորեն աշխատում ուսանողության հետ։ Ըստ էության ստանձնել է նույն այն դերը, ինչ մինչ պասիվանալը անում էր Սորոսի հիմնադրամը, որտեղից սերում են Արմեն Գրիգորյանն ու Դավիթ Պետրոսյանը։ Ռեստարտը ըստ էության Արմեն Գրիգորյանի համար հավաքագրում է երիտասարդներ, որոնք X-ի նրան կարող են կարճ ասած Արմեն Գրիգորյանի կուսակցության հիմքերն են գցում։